Այս մարդը ուղեկցում է, ուղղորդում է մարդկանց, բերում է ընտրատեղամաս։ Ես ստեղ դուք հենց Ոչ, որովհետև հիվանդ տղա, կարա դուք բացատրեք։ Դա ձեր ֆունկցիա չի։ Իմ ֆունկցիան այն, բարեկամն այն, որով տղեն է։ Առավել ևս։ Բայց ցույց չտամ որտեղ պետք է։ Ոչ, դուք չեք, դա ձեր Եթե դուք նարեկ ոնց եք անում, կարա դուք իրան բացատրել։ Բերել եմ տեղը ցույց տամ, դաժե տեղը ինքը չգիտի, չեք հասկանում։ Հա, հենա պասպորտով եկել է։ Մի րոպե, ինչ խնդիր կա։ Ես հանձնաժողով եմ անդամ, ինչ։ Էս մեր տղան հիվանդ է։ Էս երիտասարդ։ Ինչ ա եղել, Ինձ ասում է, որտեղ պետք է ընտրեմ։ Եթե դուք հնա, հա, Նրանց բերել եք որպես օգնող։ Հա։ Բայց խնդիրը ո՞րն է։ Եթե այս մարդը Ինքը ազգակցական կապ ունի, ինքը ինչ որ Ինչ լսեք, Ես պատահական Ես պատահական լսեք, լսեք, լսեք։ Մի րոպե, մի հատ ասացիք, որ ձեր հորեղբոր տղան է։ Այմա ջան, ինչ կապ ունի։ Ես Եկեք ժողովուրդ ջան, լսեք, լսեք։ Եկեք դուք բացատրեք այդ մարդուն, եթե մեկը կարա, բացատրեք, թող մտի ինքը։ Ես լրիվ անծանոթ բան չեմ, ինձ կարողանաս։ Իրա հետ գնա, իրա հետ գնա, իրա հետ գնա։ Սարքեցիք, այո, դա։ Ինքը իրավունք չունի, հիմա ընդհանուր ուղղակի պատահական պետք է ներս մտնեն, անծանոթ լինի։ Ով այդ չէր կատարվել, ներողություն չէր ասի, ինչ որ հանձնաժողովի նախագահ։